Այս ամբողջ ճանապարհները ես Հայաստանի շրջել եմ, Նիկոլ Փաշինյանի սարքած այդ ճանապարհները նորություն է, եւ ես հաճույքով շրջում եմ։ Ռոբերտ Քոչարյանը ոչինչ չէր անում, ինքն ավելի բարի մարդ էր, ավելի շատ բան էր անում Հայաստանի համար, ինչի ու հենց Նիկոլ Փաշինյանին։ Բարությունը այստեղ կապ չունի, ագահություն ունի կապ, որ ինքը շատ ագահ էր եւ ինքը տարավ ամեն ինչ։ Մեր Հայաստանից կտրեց, ամեն ինչը տարավ, թողեց մեզ սնանկ, եւ ահա այդ ամբողջ բեռը դրվեց Փաշինյանի վրա, որը մինչեւ հիմա ապրի ինքը, ապրի, որ ինքը կարողանում է դուրս գալ։ Բայց Նիկոլ Փաշինյանի օրոք էր, չէ՞, որ Արցախը հանձնեցին։ Ոչ, նրանք արդեն վաղուց հանձնել էին, վաղուց։ Նիկոլ Փաշինյանը այստեղ կապ չունի։ Բայց Նիկոլ Փաշինյանը ասում էր՝ հաղթելու ենք, հաղթելու ենք, բայց հակառակը։ Ասում էր նա, որտեւ չէր կարդացել նրանց համաձայնությունները, թե ինչ համաձայնության էին եկել Ալիևի հետ։ Եվ ահա, երբ որ նա ծանոթացավ այդ փաստաթղթերի հետ, արդեն անհնար էր, Նիկոլ Փաշինյանի ձեռքը ոչինչ չկար։ Շնորհակալ ենք իրենից։ Շատ լավ, իսկ